Երեխաներ, մենք այսօր պատրաստել ենք փոխինձ։ Փոխինձը պատրաստում են ձավարի, ձավարը դնում են ջերոցը, բովում, հանում ենք աղում եւ ստանում ենք փոխինձ։ Նայեք, սա է փոխինձը։ Տեսա՞ք, ուջուրի։ Փոխինձ է սա։ Նայեք, ասում հատով է կնոջնելու։ Այո, մատով գտնելու։ Փոխինձ պատրաստելու համար մեզ անհրաժեշտ է փոխինձ, մուրաբայի հյութ եւ ձետ։ Փոխինձը ի՞նչ գույն ունի։ Սա փոխինձ է, սա ալյուր։ Փոխինձը շաքարակագույն է, բա ալյուրը սպիտակ։ Ահա, սպիտակ։ Ալյուրը փոխինձից տարբերվում է իր գույնը։ Իր գույնով է տարբերվում, այո։ Չէ, սա պատրաստում ենք չբովված ցորենից, սա պատրաստում ենք բովված ձավարից։ Չէ, դրա համար փոխինձի գույնը մուք է, իսկ ալյուրինը բաց, սպիտակ գույն է։ Նայեք, ինչպիսին է երեխաներ։ Ինչպիսին է ալե։ Ես ճանկա։ Հիմա դուք եք։ Մենք ենք Դավիթ։ Մուրաբայի հյութ, մուրաբայի հյութ։ Ահա, դա։ Արտուրի ճամունի։ Պեչենի։ Թվաց կաբլիթի համունի։ Նամ, նամ։ Միքայելի ճամունի, Միքայել։ Երեխաներ, ավելացնում ենք ձետ։ Նաև կարող ենք ավելացնել կարակ, հալած կարակ։ Հալած կարակ։ Այո։ Նայեք, այնքան պիտի հունցվի, մինչև ինքը խմոր դառնա։ Ես շատ հունցում եմ, որ ինքը դառնա միասերտված ու խմորին։ Ինչ գույն ստացա։ Ամբողջ շաքարակագույն։ Դորտես ստակում, չգիտես։ Անուշ